Ողջույն։ Ողջույն։ 4:10 րոպե։ Լովյան փողոց։ Ջերմաստիճանը 26 աստիճան։ Ու սեպտեմբերի 16-ը, հա, մի րոպե չիներ, մի հատ մտնենք։ Շարիմանյան փողոց, ու դուրս են գալիս Աբովյանի հրապարակ։ Իսահակյան փողոց, այստեղ Աբովյան դպրոցը, մենք պետք է հանդիպենք մեր Թոր Արմենին։ Մեր համատեղ ծնունդներից հետո չենք հանդիպել պաստորին։ Բայց դժվար ուզի նկարվել Արմենին։ Ուզի չենք նկարի, մենք զորը ոչ մեկին չենք նկարում։ Դենեմս այս ենց անայի, չէ հետևեցինք կարգին, վեկալան սաղ մեծացան։ Այս լավա, որ ինքնուրույն են դառնում, հաճելի է, ինչ-որ մի տեղ հաճելի չի, ինչ-որ մի տեղ շատ հաճելի է։ Ստեղ բան չի փոխվել, անայդ։ Այս սրճարանը տենց էլ չբացեցին, չէ, մի մոմենտ սեղան աթոր բերեցին։ Այս բուտկան էլ փակվեց լրիվ, առաջ օգտագործում էին այս պապլավոկը, իսկ հիմա փակա։ Այն այստեղ խոտը չկա։ Ինչ? Խոտը էլի ստեղ չկա։ Այս կողմը կա, Սալվին գրել էր, բայց ես լավ չհասկացա, դու հասկացար ինչ էր, որ Սաշայի հետ վիճում էին, ինչի մի տեղ խոտ կա, մի տեղ չկա։ Նայեք, երևի մի տեղ խնամված է, մի տեղ անխնամ։ Խողովակները կան, ենթադրում ամբողջ երկայնքով է չորացած տեղը, թե հիմա աշխատում են, թե չէ, չգիտեմ։ Չէ, հողը լրիվ չոր է, չես տեսնում։ Ստեղ ինչ-որ, որ ասեմ ինձ մի առանձնապես, բայց դե համնայն դպս նրա այդ համեմատած կանաչ է, կանաչ, այդ ինձ անընդհատ նկատողություն են անում, բայց պարզվում է փոքր ժամանակ սովորածը ահագին դժվար է մարդու գլխից դուրս գալի։ Այդ նույն ամփյուրը, որը ես ամփույր եմ ասում, հա, ոնց որ թե, չեմ էլ հիշում ինչ եմ ասում, խոսալուց ավտոմատ ասում եմ էլի։ Հա, ես բայց գտնում եմ, որ դա… Դա շատ վատ է, էլ մի անայդ… Չգիտեմ, վատ է, թե վատ չի, բայց չարժի դրա մասին խոսել։ Հասկացանք… Հատուկ… Մարդուդ հավանում ես, բայց դե… Վերջապես սա հայոց լեզվի ծրագիր չի։ Չէ, դե, ավնեն դեպս ճիշտ խոսելը ոչ մեկին չի խանգարում։ Ո, ես ինչքան ահագին մարդ կա, չէ, ես ժամի համար… Արմեն ինչ-որ պիցա էր ուզում ուտեր։ Են անգամ ռիտա ստեղ… Սա թե բուրգեր էր ուզում այդ… Հա, որտև ասեց բանը, տաշիր պիցա մտնենք… Դե կարաչարկենք, որ ընտրի։ Հա, Արմենը շատ ճշտապահանջը, հիմա ասեմ ինչ է ուշանում, որտև սխալ էինք հասկացել, ինքը սպասում էր, որ մենք տնից դուրս գալուց զանգ տանք, իսկ մենք ուղղակի 4:30 եկանք, ոնց որ պայմանավորվել էինք, մի խոսքով ուրվորայա կգա, գնանք մի հատ տաշիրվենք, իսկ կարող են բլեք բուրգերը գնանք, անայդ,
Դու ես ասեցի, ասեցի ինքը կընտրի։ Դու չլսեցի՞ որ ես ասեցի։ Հա, բայց իր ճաշակով թող լինի։ Դե լավ, շարժվենք դեպի կինոնայրի, ինձ թվում է, որտեվ Արմենը Հայկին տրանսպորտին լավ տիրապետում է, ասես 15 րոպեից կլնեմ, այո, ես Մոկայում եղել ենք ներսը, մի բան հիշում ես անետ։ Համին ինքն էլ չէ էլ վաճառում ստեղ, ես տենց եմ հիշում։ Հա, ես սխալվում եմ, բայց Մոկառոտ չէ կոչվում, ինչ որ ուրիշ անուն ուներ էլի։ Փոխվել է, հա, Պաշտոն։ Հա, լավ, մի օր կմտնենք, կպարզենք ինչով են զբաղված։ Քանի ակադեմիկները չեն եկել, երեխաներն են, հա։ Արդեն տես հովի մեջ դուրեկան չի նստել, մարդիկ արևի տակ են արդեն։ Մի թեթև քամի է, էլի։ Ավելի շատ է նստում։ Հա, բայց ու ժակետը չես հագնում, գցել ես։ Բայց վերցրել եմ, որտեղ ունենց եղանակը, էլի։ Կապրիզնը։ 50-50-ի է ժակետի համար, բավական լավ եղանակ է շատ։ Շատ լավն է։ Հա, քամի է, տես վերևները։ Լյոխկի։ Արմենն է զանգում։ Հա, ուրեմն ստեղ մի տեղ է։ Էլ են պիցայի դիմաց ինչքան ազատ տեղ կա նստելու։ Հեսա կլնի Արմենը, կիմանանք ուր են գնում, անգուս թե մանգուս։ Արմաշան կերավ խմեց, գնաց աղբերության հետ հանդիպման։ Ահագին բան սովորեցինք Արմենից, ժամանակակից կյանքի վերաբերել։ Անայի ջան, մենք պիցայի գներ շուտվանից չենք ցույց տվել, մի հատ կկարդաք։ Կոկակոլան 2000 դրամ, Ալտոնո Պիցետը, այդ այլ տոնոն Արմենի խորհուրդով վերցրեցի։ Ոնց է, գիտեք ա։ Շատ։ 192-1780, Մարգարիտա պիցետան 780, Հավի Նագետ, Նագետսի, դա։ Հա, այդ էլ Արմենից։ 1000 դրամը, 2000 դրամը։ Այդ էլ Արմենից սովորեցինք։ Եվ ընդամենը 5630, գումարած իրանց 10% 650, 6280, և դու ինչքան թողեցիր։ 600 դրամ։ Դե 7000։ Ասենց, Հայր ջան, հիմա էլ սպասում ենք թորնիկ Մարգարիտային, վերջապես ժողով ավարտվեց, զանգեց մի 5 րոպե առաջ, ասես 10 րոպեից կլնեմ։ Անայիդ մեր այսօրվա նկարահանումները խիստ վտանգված են։ Ինչու՞։ Ինչու՞ արդ։ Ոնց ինչու՞, մի ժամաս թե նստած ենք, էլ մի ժամ էլ կնստենք աչքիս։ Դե կարենք հետո մի ժամ էլ նկարենք։ Կարենք։ Բայց հաճելի տեղ է միջալուց նստելու համար, չէ՞։ Այո, նստելու համար, այո, բայց ուտելը չէ, ես առաջին ինչ-որ ավելի լավ էի վերաբերվում ես պիցայի պիցաներին։ Ես էլ Մարգարիտան։ Ահա, հլը տեսեք մեր աստղով թորը ինչտեղ գտավ կանգնելու։ Գեցես։ Ահա, մեր Մարգարիտան էլ կերավ խմեց, Տաշիռում, այսօր Տաշիռում անցկացրեցինք օրը։ Իմիջալոց վաղը, Ինեսան գալիս է, որ Անայիդի հետ գնանք քվեարկեն, իսկ մեր Մարգարիտան… Ինեսան որ մեր մոտ… Մեր մոտ են գրանցված…
Դավիթը հետո կգա իհարկե, բայց ամենահետաքրքիրը Մարգարիտան է։ Ռիթ, քանիսից քանիսն է սրնելու այնտեղ։ 7-ից մինչև վերջ։ Մի րոպե, առավոտվա 7-ից։ Հա։ Բա 8-ին ասում եք։ Առավոտվա 7-ից ուրեմն գնում այն շոր քվեարկման կետ, հա։ Ոնտեղ ելնելու է։ Դիտորդներին իրավաբանական խորհրդակցություն մեր իրավաբան թորը իրավաբան բնապահպան այո Էլա վանջատեմ մի հատ պաշպրոշտի Ահա, Անայդ ջան, մնացինք երկուսով։ Այո։ Բայց հավես է տորների հետ։ Երբ որ մեկ-մեկ, այ մարդ, այդ անընդհատ։ Մենք ինձ ենք անընդհատ։ Մենք ո՞ թոր չենք։ Աշտոց պողոտա Սիրտը ֆետայով խաչապուրի չի ուզում Չասեցի հիմա ուտես Չի, երեկոյան չի լինում, չես հիշում ասեցի դաշտը Առավոտյան է լինում, վաճառվում է Դե ուրեմն չենք մտնի Ստեղ Ռոքֆոր խանութը Սելֆի սուրճը հիշում ես Փոխվել է աղջիկը Չէ, ես սուրճ Այնքան խմեցի այդ Աշիրում որ Եղանակները տակացան, արմեն։ Շատ հաճելի երեկո է։ Նույնիսկ ավելի փափուկ ու տաք, քան թե ցերեկն էր։ Դենց կա, չէ, երեկոյան ինչ-որ մի ժամը մեկ էլ։ Արևը մարա գնում, տաքանում է մի պահ։ Ես արդեն ասել ենք, որ ինչ-որ լավ երկար է աշխատում է, բայց ես չի ցույց տալի։ Լավ, ովշեմ։ Գիտենք։ Էժան սիգարետի հետևից էլ չենք ընկնում, գները ստաբիլիզացվել են։ Չէ երկենք անայդ Երևան, Երևան Դշար մեկ է Իմ միակ օթևան Իմ միակ օթևան Այո Երևան, Երևան Հետո խոսքերը Դու կանցնես կգնաս Չէ ես կանցնեմ Ես կանցնեմ։ Ես կանցնեմ, կգնա։ Դու ապրիր Հավիթյան։ Դու ապրիր Հավիթյան։ Ինչ է։ Դե Զարայն իհարկե չեմ հասնի։ Զարայից բացի այնքան երկող կա։ Բայց Զարան լավ է երկում։ Ինձ դուր եկավ իրա։ Դե իմ մոտ այդ վիդեոն կա ես։ Այդ վիդեոը եմ օգտվում։ Ասեն քաչմերուկ։ Զարայի ձայնի տեմբրն է ինչ-որ Օսկորյանի հետ։ Հեսա լույսը փոխվի, իջնենք Ֆրանսիայի հրապարակ, հա՞։ Գևորգը երեկոյան գրել էր, որ ավելի լավ եմ, քան ստե երեկ չառաջուր Արմեն ջան։
Մի հատ էլ զանգեր տվեց, չեմ լսել, բադաժնիկի մեջ էր հեռախոսը։ Մերն է։ Բայց ասեմ, շատ լավ ընկերներ ունի, լավ տղաներ են։ Այն ընկերները, բացի ընկերներից, բարեկամներն էլ, իրանք սաղ պազնայությունը բիդի է։ Իմինը երբոր ծանր է մարդը։ Այո, հետ կա ասեմ, պարզվեց Գևորգին ահագին սիրողներ կան քաղաքում, որտև մերոնք հիշում եմ գրում էին, ես զարմանում եմ, ես մարդիկ սենց անտարբեր անցնում են, պարզվեց շատ-շատ ոչ անտարբեր մարդիկ էլ կան։ Ես ինչ են ականջներին հաճում։ Բոլորի կարմի։ Ես են չի, որ երեխիքը գնացին, ինչում ես։ Հա, երևի, երևի, հա, հա, ականջները սաղի, լուսավոր։ Սվիտլյաչոքներ են։ Հա, սվիտլյաչոքներ են։ Հայերեն ոնց է, կարաս ասես։ Չէ։ Լուսատիտիկ։ Հայ է տա էլի, որ հայը դուրս չես եկել Անահիտ ջան։ Դուրս եմ եկել, ուղղակի։ Ուղղակի քո նման սաղորը հայատում չէիր։ Այո, քո նմանը տենց կյանքս հայատում չեմ անցկացրել իրան։ Դե ես առաջի հարկում էի ապրում։ Ես սպասեցի, որ ավտոբուս անցնի, նոր խոսեմ, դրա համար։ Հասկացա։ Պաուզա է։ Այ, մի ջալուց։ Ես ամենասիրած արձանն եմ, գիտես։ Աշխարհում։ Չէ, Երևանում։ Հա։ Բոլորը շատ սա են հավանում։ Ինչ էիր ասում, Արմեն։ Այսօր մի հատ ինչ-որ վիդեո նայեցին, դեղ ասեցին, որ դե լավ գովեցին ես Վաշինյանի օրոք ինչքան լավ բաներ ա քաղաքում եղել։ Այս ավտոբուսները նոր։ Այո։ Վարորդների աշխատավարձը 550,000 դրամ։ Դե այն հանումներից բանից հետո ասեց, ի խոսքով $1,000 ավել են ստանում։ Լավ է, չէ՞։ Ես այդ նոր ավտոբուսն է, չէ՞։ Պետք է վարորդներին հարցնել, ոչ թե մեզ։ Ոնց որ մենք այս քաղաքում չենք ապրում, չգիտենք։ Դավիթը ես Ձերը գող են, եթե գող են, ուրեմն լավ է։ Դե գիտես, մի կոմից ակադեմիայում եղանք, տեսար, չէ՞։ Հա։ Դե այսօրվա Հայաստանի լավագույն, ասենք, գիտնականները, գիտնականներից մեկը Դավիթն էր, այդ նոր տարվա նախորդին շատ ուրախ էր, որ $1,000 աշխատավարձի դառնալու համարյա։ Այդ տեսակետից իհարկե մի քիչ։ Հա։ Դե բայց ես Դե բայց մենակ աշխատավարձ չի Դավիթը։ Ինչ։ Ինչ է Դավիթը։ Կողնակի աշխատանք ավելի։ Ինչ կողնակի, որ ինքը ստեղծել է ու ամբողջ աշխարհում մեկ հայտնի է վաճառվում, չէ՞։ Այտենց դա չէ, ինչ է վաճառվում։ Հա, դե տարի մի հատ ինչ որ գործում ալնում։ Անդերից մի քիչ։ Չէ, իհարկե գիտնականների վիճակը ոչինչ, ամեն ինչ։ Իհարկե չեմ ասում, որ լավ է։ Կլավանա գիտնականերով էլ կզբաղվեն երևի։ Հույսով եմ։ Ինչ ալուց ասեմ քեզ, Անահիտ։ Ես մի 3 օր է ահագին YouTube-ով բաներ նայեցի, նախ ինձ համար անծանոթ մեկին հայտնագործեցի, դե մերոնք գիտեն։ Հա։ Եթե այս ինչ ասացի։ Հայտնագործեցի։ Հա։ Հայտնաբերեցի Դավիթ Յան։ Ուրեմն Մայրը հայ է։ Հայրը չինացի է, ոնց ոնց որ թե հաստատ չեմ կարող ասեմ։ Այստեղ մեր մոտ Իզմատ դպրոցն է ավարտել։ Այսինքն մեր Արարատ Եգոյանը Են դպրոցը, որը ինքը սովորել է, Եգանյան։ Եգանյան։ Հետո գնացել է Մոսկվա, Ֆիստեխում է սովորել, ու նենց հաջողությունների է հասել բիզնեսում, դե հիմա չպատմեմ,
Հետո Ձիթողցյանին մի քանի հատ ինտերվյու նայեցի։ Տիգրան էր, չէ՞, ոնց էր անունը։ Այո։ Են հիշում ես, չէ՞, Նուրի գալերեայում, որ հանդիպեցինք։ Շատ հետաքրքիր երիտասարդ էր, լուսավոր։ Հիմա նայի, ուրեմն Դավիթյան, Ձիթողցյան ու Վիգեն Ավետիս։ Են փարակարուն, որ բաներ արե, հա, են կազմակերպել է։ Կազմակերպիչ է։ Երեք հատ տենց հաջողության հասած Գորչունյա, Եռանդուն մարդիկ։ Ուրեմն երեքի մոտ էլ շատ լավատես բանա Հայաստանի ապագայի վերաբերյալ։ Ձիթողցյանը օրինակ Գլումովի մոտ, Գլումովը սկսեց ասեց, այս կոմից սենց ա, այն կոմից նենց ա, մեր վերջը ոնց ա արնելու։ Տիգրանը նենց հետաքրքիր ժպիտով ասեց, շատ լավ ա լինելու վերջը, շատ շատ լավ ասեց Հայաստանի։ Նույնը Դավիթյանի մոտ էր դրամադրությունը, ու նույնը դե Վիգեն Ավետիսը լսեցիք, ինչ էր ասեց։ Դե իրանք բոլորը հասել են իրանց նպատակին, դու իսկ սաստայավշիսը, ուսպեշնեի լուծի։ Դե հասկացա, դա լավատես են։ Բայց կարողա չեն կարա տարբերեն իրանց անձնական հաջողությունը երկրի վիճակից։ Պարզավոր կարան։ Արի մի քիչ տեսնենք էլ էստեղ։ Դատարկ կա առանց Գևորգի էստեղ։ Հենց իրատեղն ենք նստել։ Հիշում եմ, որ ես կովիդով հիվանդ Պատուանի մոտ նստած էի դիվանին, սենյակում, պալատում։ Այ հիվանդանոցի։ Դուրս, այո, ու միակ բարդի էր։ Ես հետաքրքիր սենց։ Ես այդ վիդեոն հիշում եմ, ինձ ուղարկել էիր։ Մնացել է։ Շատ ազդեցիկ էր կոմենտը։ Երևներին ու երազում էի գնալ կենսապկեն բուսաբանական, այգի, այո, եւ մանգալ էտեղ։ Հիմա երևի Գևորգին էլ ա երազում էստեղ լինի։ Գևորգ ջան, ուշք ես, որ դու լավանաս ու գաս նորից էստեղ, քո տեղը զբաղվացնես, տես ոչ մեկը քո տեղը չի զբաղվացնում։ Շրջակայքում կարող ա, բայց էստեղ ոչ մեկը չի կանգնի։ Հա, իմիջալուց Գևորգը չեկերել էր ուղարկել գումարների, հա, սպասի մի հատ հանեմ, նայեմ ազգանունները ասեմ մերոնց։ Մերոնց է, մերոնք էի։ Այո, ուղակի մի քիչ ինչ-որ խմբերով էր, հեսա մի հատ կբացեմ, նայեմ, տենամ, եթե գլուխը հանեմ, ազգանունները կարդամ, ովքեր են փող ուղարկել Գևորգին։ Չէ, ժողովուրդ սխալվել էի, ուշադիր նայեցի, ինքը ուղարկել է այդ իրա վճարածը, այդ Ֆանարջան կենտրոնում, 3 անգամ 20,000 ու մի հատ էլ առանձին 20,000, այդ հետազոտությունների գումարներն ա նկարել ուղարկել, ոչ թե մերոնց ուղարկած գումարներ։ Մի հատ իջնենք ներքև, հա, այնտեղ մեկը նվագում ա։ Մարդ է, բուտելկեքի վրա է, էլի նվագում։ Այդ բուտելկեքն է։ Հայեր, իմիջալուց շատ զարմանալի էր, այդ բուտելկեքի վրա նվագողին YouTube-ը որպես հեղինակային բան արեց։ Փակեց, այո։ Այսինքն ես չեմ հասկանում, կարող ա զապիս ա միացրը։ Ինչ-որ զարմանալի էր, շատ զարմացա, որ տեսա, կրճատեցի ուզած-չուզած։ Ա
Մարուս չէ, բայց 50% ռուս են մեր այստեղ նստած նայում ենք, ով որ անցնում է։ Հա, ճիշտ ես։ Բայց մեր Արարատը որ ուղարկել էր այդ քաղաքապետարանի այդ տուգանքները, հա, այդ երաժիշտների պայմանները։ Պայմանները հաշկացանք, բայց տուգանքները շատ դաժան էին, չէ՞։ Դու կարող ես հիշես ինչ թվեր էին։ Ինչ որ շատ բարձր, ես 100,000 ինչ որ։ Ես տակը գրեցի 10 անգամ ավելա նորմալից, էլի այդ մարդիկ որ կարան այն տես տուգանքները վճարեին էլ խին փողոցում կանգնած նվագում։ Իստումա նոշում շատ օթից վերցրած թվերը։ Չհավանեցի։ Դե օթից Արարատը չի վերցրել, այլ այտենց։ Չէ, Արարատ ինչ կապետարանն է։ Չէ, այդ մարդը փաստաթուղթն է ուղարկել։ Հələ մնում է Արարատին։ Դե մեր գրել։ Քննադատ ենք, շնորհակալություն տերը։ Հա, Ռուբենը գրել էր, ես ուզում էի գրել, լավ է, Արարատը պատասխանեց։ Արարատ ջան, շատ շնորհակալություն։ Գիտեք, որ ես միշտ շատ շնորհակալ եմ ըլնում, երբ որ դուք եք իրար մեջ պատասխանում։ Իրար մեջ պատասխանում, այո։ Բայց մենք բարև ենք Ռուբոյին, Ռուբենին, ես այդպես եմ իրան դիմում, շնորհակալություն ձեր, բարևներ, բոլոր ձեր ընտանիքին բարև ունենք, ողջույն։ Ողջույն, Ռուբջան։ Դե Արարատին էլ ողջունենք ու շատ-շատ շնորհակալություն հայտնենք, որտեղ այո, ինֆորմացիոն մասը վերցրել է Արարատի իր վրա։ Ողջույն Արարատ։ Ողջույն։ Էլի հետաքրքիր բաներ էր ուղարկել, ես արդեն կարդում եմ, մարսում եմ ու հետո մոռանում եմ, ճիշտ ասած։ Ա, ինքը շատ է ուղարկում, լավ է անում, իհարկե շատ մեզ օգնում է դրանով։ Կոնկրետ էլի, ոչ թե ինչ որ բանասուշկի, այլ հենց կոնկրետ դոկումենտալն է, ապացնողն է։ Հայերեն չկարողաց այդքան ասել։ Հիմնավորված։ Ճիշտ ասում։ Հաստատթղթով։ Այս ժողովրդին էլ դիմավորենք, ծաղիկները հանյան այդ։ Ու գնանք մյուս մայթ։ Ֆանֆարները չհանեն։ Էն շշերի մոտ չեն գնա, որ հասկացա ինքնա հավեսս կորավ։ Ինչ լավ աստեղ նստած։ Հա։ Այս ռոպեին ոչ մի հատ ռուս չան ցավ քեզ ասեմ։ Արինչ լուրջ ֆոտոսեսիա էր։ Լավ աղջիկա։ Շատ, բայց ֆոտոսեսիան չտեսա։ Են իրեք աղջիկն էին։ Ես էլ ուշացա։ Սելֆի էին անում։ Չէ, մեկը կանգնած էր, երկուսով նկարում էին։ Դե վեր կացանք։ Հուսա եկի, չէ։ Այս ինչ մութա։ Մաթուցանն է։ Հա։ Ոչ մի գործ չի արվել։ Այս ռեկլամաները գոնե տանային ընդեղ դնեին, չէ՞, մի քիչ լույս լներ։ Հա, այս ինչ։ Դեռ մեկ ինչ մտություն ա, ոչ մի հատ լույս չի վառում։ Էս սարկել են երևի հատուկ համբյուրվելու այգի, անեն։ Քաղաքի կենտրոնում։ Չերեքն ա պետք նայել։ Ինչ ա կատարվում։ Ինչի տենց անհասկանալի կանգնեց այդ։ Այգի։ Կամերերն էին խոսում։
Հայտ որ նստած են։ Միջայլոց դուրենգում էր նկարում, այդ նոր ավտոբուսներից անցավ այստեղ, ինքամ գեղեցիկ էր լուսավորված, այլ հիմա էլ կանդեր, բայց լավ չի էր եմ, հենց ակեր է էր մենակ տակը, շատ է մենակ, հանդիպենք հուշով եմ. Մեր մոտ 60 վարկյան էր գրած։ Ավել էր, հա։ Հա, ճիշտ է, կեսից նայեցի 60-ը։ Հաստատ 90 երևի, 1.5 էլ իրոպե։ Հա։ Դեմ չեմ։ Ինչ որ Աբովյան փողոցի վրա։ Օկվանք։ Արարատը ոնց էր գրել, Ռվանուլի, հա, բայց Ռվանուլի մի քիչ կոպիտ է, չէ, դու ինչ է, ինչ որ մի բան դու արսեցի, չէ, Սարվալիս մեստը, Սարվալիս, հա, այսենց կարելի էր կասկադ գնալ, բայց սաղ երաշտություն է։ Ինչ անենք, ստեղ այնքան սպասեք, մինչև մի հատ գեղեցիկ ավտոբուս գա։ Չէ, ինքը գեղեցիկ էր այս տարածքի վրա, բաց տարածքի։ Հեռու, հա։ Կանիս նա ժամը։ Էնա, նորը կանգնած է, բայց ոչ մի տպավորություն։ Ժամը 8-ն է, այս։ Հա։ Նախորդ ավտոբուսները։ Նախորդ սերունդներ, հա։ 19-ը աստիճան է գրած։ Էդ էլ քիչ է ինձ թվում է։ Չէ, բարձր կլինի ավելի։ 20-ն է մաքսիմում, ինձ թվում է ճիշտ է։ Անցնե՞։ Չէ։ Ինչու՞։ Գնանք դեպի կասկադ, ընդեղից էլ դեպի մեքենա, ուր անցնենք։ Հա։ Այս մարդկանց դիմավորենք։ Ուրա բան չկա ատելի վրա։ Հա չէ, ստեղ ատելի վրա չի։ Չկա։ Շորսնա։ Չերբիտ շատ գեղեցի տեշ։ Ինչ անգիր գերավիշտություն ա։ Հա, ինչ-որ սումբուրա, չէ։ Ինչ թույլացավ, հա, երաշտությունը ոնց որ թե։ Ինչ։ Ստեղ կտրվեց ոնց որ երաշտությունը։ Հա։ Դեպի այն կողմը կամ ընդամը։ Հաջան։ Դավան լուսավորված։ Հա։
Լավ է։ Բայց միտեղ կինել կար, չէ՞, վերևները։ Ինա։ Կնոջը։ Ինը լուսավորված չի։ Չեն լուսավորը։ Ընդ այդ ծառերի մեջ մի թեթե վերևը չեմ անում, տենում եք թե չէ։ Այս մոտոցիկլետները ինչ-որ էսօր տհաճ շատ են, նկատում ես։ Անթատ է ցենն է։ Քամի սկսեց։ Ահա, մի բաց տարածք է էլի։ Դրամաշտեղ անցում չեն անում էլի, որ չմրսի ժողովուրդը անցնելուց։ Այն շինարարությունը չեն ավարտել, այդ վերջի անգամ որ նկարեցինք, նույն ձևի է։ Դեն սալիկապատումը քանի ամիս տևեց։ Այս ասում, երբ որ մի լավ բան են անում, մի շատ դանդաղ են անում։ Միշտ չէ, բայց լինում է հաճախ տենց, ինչ որ անում են, հետո լռվում է, հետո նորից են սկսում։ Բայց կեզ ասեմ, եթե այդ դրսի իրավիճակը չլներ, բավականին լավ է կառավարվում էլի քաղաքը, հանրապետությունը, ճանապարհները եւ այլն էլի։ Մենակ այդ արտաքին բանն է շատ տխրացնում, որտեւ ներս է, դե չհաշված, որ Երևանում քաղաքաշինություն հասկացողությունն է լրիվ վերացել, չգիտեմ ինչի։ Մնացածը ես դանդաղ անընդհատ դեպի լավն է գնում։ Համաձայն ես անայիդ։ Անես։ Անես։ 50-50 է։ Ինչն է որ քեզ հակաճառ եմ անում ցած քեզ։ Հա։ Այո։ Ստումա քաղաքը ինքնա որոշում։ Այդ դրվածքը, կյանքը, այդ ռազմիրին է բան։ Այդ չեմ անում չէ, նախկիների ժամանակ այդ զգացումը չկար։ Ինի ջալես նախորդ ասեմ, էլ շուխուր չդնես անայդ։ Ես վաղը ընտրություններին չեմ մասնակցելու։ Չնայած Ռիտա ասեց, բայց գնա։ Բայց մոռացա հարցնեմ, ինչի գնամ։ Ասեց կարաս ոչ մեկին չքվեարկես, բայց գնա։ Հա, կարաս գնաս, քցես ուղակի թերթիկը դատարկ։ Հա, տենց։ Որ քո թերթիկը չօգտագործեն ուրիշ նպատակներով։ Հա, դատարկը լինի, այնակ օգտագործում են։ Չէ, դատարկը դու արդեն քցես արխիվը, ամեն ինչ կար։ Բացատրեմ ինչի։ Որտեղ դուրս չի գալի, որ քաղաքան կանած Մարի։ Այո, շատ փափուկ ասացիր։ Ասա, ինչ դու չի գալիս։ Որ քաղաքը կանացված է, էլի մի տեսակ։ Պենս բան եմ զգում, այդ դուրս չի գալի,
Ու քանի որ ես որոշել եմ քաղաքականությունով ընդհանրապես որ զբաղվել, ոչ հետաքրքրվել, չեմ ուզում այդ մասնակցում։ Դու չէիր ասում։ Ինչ էի ասում։ Դու ինչ որ ասում էիր, որ քաղաքականությունը առանձնացնել պետք չի քաղաքականությունը։ Այո, դա կյանքը քաղաքին, կյանքը ճիշտա։ Առանձնացնում։ Էսա ես ինձ եմ մասնակցում։ Ցույց ենք տալի, բոլը էլ ես եմ մեր գործնա։ Գնացինք մեր լույսնա։ Շատ հաջող։ Մարությանի Մարությանը ճիշտ եմ ասում ազգանունը։ Այդ պիեսը շատ դուրս եկավ Բուլղարիայում, նայեցի։ Այնքան որ Facebook-ի էջին էլ գցեցի։ Բայց դե պիեսը մի բան է։ Կյանքը կարող է մի քիչ ուրիշ է։ Դե ու որ այդ քաղաքական բաները Լրիվ դարել է շոու բիզնեսը, տեղ ես արդեն ոչ մի կասկած չունեմ, չգիտեմ ով է կասկածում։ Բայց ով է Շեքսպիրը չէր ասում «Վся жизнь театр»։ Դե Շեքսպիրի վաղ ընտրություններ չկային։ Жизнь – сцена, где у каждого есть роль. Роль своя, айо. Моя грустна, տենց էր հերոսը, չեմ հիշում որտեղ էր, բայց խոսքերը հիշում եմ։ Բայց իմ ասած խոսքերն ու կարիք։ Հետ քո ասած ասեցի, էլի մի քիչ երկար։ Հա, շարունակեցիր այսինքն։ Այո։ Հետաքրքիր է, որ ամեն տարիքային շերտ իր խոսալու ոճ ունի, էլի այս երիտասարդները անցնում են, ինձ անդադար թվում է Արմենը մեջներն է, այնքան նման են խոսում։ Ես էլ մեր կինոնայրին վախենում եմ, որ նախկին։ Գալիստը գրաշեշտան։ Այո։ Հայրջան, լավ մնաք։ Տեսցուն ձեզ։ Առողջ մնաք։ Խաղաղություն տիրի բոլոր աշխարհին։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։